կապի տնօրենի հետ հանդիպման հարցին։ Դուք աշխատակիցներին ըստ էության ասել եք, որ շինարարական խնդիրների պատճառով է ազատման դիմումի գրելու այդ հորդորը եղել։ Ճիշտ չէր, ինչպես հետո պարզվեց ձեր ասածը, փաստորեն ճիշտը չեք ասել նրանց, կխնդրեի նախ սա պարզաբանեիք։ Ես աշխատակիցների հետ խոսել եմ մեկ անգամ, դա տեղի ունեցել երեկ, եւ մենք շատ մանրամասն քննարկել ենք բոլոր հարցերը, եւ ես աշխատակիցներին փոխանցել եմ այն տեղեկատվությունը եւ նաեւ բարձրացված այն հարցերին եմ անդրադարձել, որոնք որ իրենց մոտ եղել են։ Այսինքն չեք ասել, որ շինարարական խնդիրների պատճառով է հեռացվում տիկին Գզոյանը։ Ես նման բան չեմ ասել։ Ես հենց սկզբից էլ առավել շատ հարցը բարձրացրել եմ կառավարման մասով եւ շարունակում եմ հենց այդ տեսանկյունից էլ։ Այսինքն ուրիշ հարց, ուրիշ բացատրություն եք, ինչ բացատրություն եք իրենց ներկայացրել, տիկին Անդրեասյան։ Ես նախ ես որևէ մեկին բացատրություն ներկայացնելու կարիք չունեմ։ Չէ, նկատի ունեմ ինչ հիմնավորումներ եք ներկայացրել հեռացման Նայեք, նայեք, աշխատակազմը ցանկություն էր հայտնել ինձ հետ հանդիպել։ Դա եղել էր նախորդ շաբաթվա վերջին, Մինչև դիմում գրել է տիկին հինգշաբթի կամ ուրբաթ օրը։ Եթե թույլ տաք, ես միտքս ավարտեմ։ Նախորդ շաբաթ հինգշաբթի կամ ուրբաթ օրը աշխատակազմը ցանկություն էր հայտնել հանդիպել ինձ հետ։ Երկուշաբթի օրը կայացավ հանդիպումը։ Մենք բոլոր աշխատակիցներին, ովքեր ուզել էին, բնականաբար հրավիրել էինք նախարարություն, շուրջ 30 հոգի եկել էր։ Մենք մանրամասն խոսել ենք բոլոր հարցերից եւ պայմանավորվել ենք կամ չէ, ինչ մտահոգություններ, տիկին Անդրեասյան։ Կներեք էլի, եթե դուք անընդհատ ինձ ընդհատեք, ես այդպես էլ նախադասությունը չեմ ավարտել։ Որ հանդիպել եք, ասեք ինչի համար եք։ Իրենք տարբեր բնույթի հարցեր ունեին, հիմնականում կապված իրենց գիտական հետազոտական գործունեության հետ, եւ ես պարզ ու հստակ իրենց ասել եմ, որ իրենք պետք է վերադառնան իրենց բնականոն աշխատանքին, իրականացնեն այն հետազոտական գիտական գործունեությունը, թանգարանային նաև գործունեությունը, որը իրականացնում են, եւ գիտեք, Ցեղասպանության թանգարան ինստիտուտի ֆինանսավորումը ու սրանք բոլորը հասանելի եւ հրապարակված թվեր են հարթակներում, ամեն տարի ավելացել է պետության կողմից եւ երբեք պետությունը այսչափ աջակցություն չի տրամադրել Ցեղասպանության թանգարան ինստիտուտին։ Շինարարական խնդիրների հեռացնելու պատրվակի մասին բացարձակ խոսակցություն չեք ունեցել կամ չեք փոխանցել, որ դա է հեռանալու պատճառը։ Աշխատակիցների հետ նման խոսակցություն չեմ ունեցել։ Ինչ վերաբերում է ընդհանուր առմամբ բարձրացվող հարցերին, ես այդ հարցը բարձրացրել եմ։ Եթե դուք նկատել եք, ես սեպտեմբերից սկսած ամեն շաբաթ այցելում եմ հուշահամալիրի եւ նաև ստացվում է, որ ճիշտ չեք ասել, դա եմ հարցնում, տիկին Անդրեասյան։ Ինչ որ ասում եմ, սովորություն չունեմ ճիշտ չասելու։ Ես ասում եմ այն, ինչ մտածում եմ, ինչը տեսնում եմ որպես խնդիր եւ ինչի մասին համարում եմ, որ պետք է խոսել։ Իսկ այս պարագայում ներողություն, հարգելի գործընկերներ, ես հանդիսանում եմ ոլորտը համակարգող նախարարության պատասխանատու։ Ես տեսնում եմ շատ ավելի մանրամասն խնդիրներ, քան դա կարող է տեսնել մեր որևէ այլ պետական մարմնի կամ այլ դիրքում գտնվող անձ իմ աշխատանքի բերումով եւ հանգամանքի բերումով։ Եւ եթե այլ դիրքից տեսանելի է մեկ խնդիր, ինձ համար տեսանելի է 10 խնդիր։ Եվ ես հարկ եմ համարում խոսել խնդիրների մասին ընդհանուր առմամբ, իսկ այն, որ մենք շինարարության մասով ունեինք խնդիրներ եւ այդ խնդիրները կարգավորելու համար մեծ ջանք ենք դրել, դա եղել է թափանցիկ, պարզ, հանրային, եւ այսօր էլ եթե ձեզնից որևէ մեկը ուզում է, խնդրում եմ, այս ամեն շաբաթ կարող եք ինձ ուղեկցել առավել վերանորոգման համար արդյոք խնդիր կար Գզոյանի հետ։ Խնդիրները տարբեր են։ Մենք առիթ ունեցել ենք միասին շատ երկար ու մանրամասն խոսելու բոլոր խնդիրներից, եւ ես կարծում եմ, որ բոլոր հարցերը ստացել են իրենց պատասխանները։ Ես տիկին Գզոյանին շատ գնահատում եմ որպես գիտնական, գնահատում եմ նրա գործունեությունը եւ գտնում եմ, որ նա իր գիտական գործունեությունը շարունակելու բոլոր հնարավորությունները ունի, այդ թվում Ցեղասպանության թանգարան ինստիտուտում, եւ այդ իմաստով կարծում եմ, որ մեր համագործակցությունը ամենևին սպառված չի, բայց կառավարումը կոնկրետ օղակ է, կառավարումը ենթադրում է կոնկրետ պատասխանատվություններ եւ կառավարչական ոլորտում առկա խնդիրները պետք է լուծվեն անկախ նրանից, որ մեկը հնարավոր է նորից։ Բայց Նիկոլ Փաշինյանն ասում է, որ նա գիրք է նվիրել, չպետք է այդ գիրքը նվիրել, Մենք խոսում ենք գործողություն է, կներեք, արտաքին քաղաքականությանը չի ում կողմից։ Փաշինյանը ասում է, որպես ում կողմից, որը հանդիսանում է տնօրեն, ճիշտ է։ Հետևաբար կառավարման խնդիր է, ճիշտ է։ Եթե դուք մի բառը կապեք մյուսին, կհասկանաք նաև իմ նկարագրած խնդրի էությունը։ Մենք խոսում ենք ղեկավար անձի կողմից կառավարման հարցերի մասին եւ ընդամենը ինձ համար հարցը սպառված է, որովհետև եղել է իրավիճակ, որը չպիտի լիներ, եւ այդ իրավիճակը ունեցել է իր հանգուցալուծումը։ Իսկ ինչ է արել պետական արարողակարգը, որ այդ իրավիճակը Պետական արարողակարգի մասին հարցերը դուք ճիշտ հասցեով չեք ուղղում, որովհետև կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությունը պետական արարողակարգով Չէ, ես հարցնում եմ, եթե ասում է, որ պետական արարողակարգի շեֆում է եղել, այսինքն ով է իրեն տեղեկացրել, որ տասնամյակների ավանդույթը պետք է այս անգամ այլ կերպ ես իրավասու չեմ պատասխանել, տասնամյակների ավանդույթի մասին չի խոսքը։ Դուք խնդրում եմ հարցի մեջ խնդրում եմ լինել կոռեկտ, որովհետև արարողակարգը յուրաքանչյուր այցի համար կազմվում է առանձին համաձայնեցնելով մյուս կողմի հետ։ Եվ այդ իմաստով, հարգելի գործընկերներ, ես իրավասու եմ պատասխանել ձեր բարձրացրած հարցերի այն մասին, որը վերաբերում է մեր նախարարության պետական արարողակարգի չեք փորձում պարզել, արդյոք իր մեղավորությունը այդտեղ որքանով Հիմա ես պիտի խնդրեմ ինչ որ մեկը մի հատ վերջի հարց տա ու ես պատասխանեմ, բայց մի պայմանով, որ դուք ուղղակի չընդհատեք, որովհետև եթե ընդհատեք, ես ուղղակի կթողնեմ և կհեռանամ։